Bravo, Vida! Semenay Kostat Kagoreva! Birisis, Patil Tsemulo Publikav! Tbilisi, Patvarjan, Handisakan Nes! Sireli Aznavagan Nes! Adivaisa Dura! Adivaisa Dura! Christmen and Achat! Sakart Fellows! Публичные артисты! Врастани публичные артисты! Аветик Бабаянси Полевой Тадрона! Айсор де Самарк Неркаяцни! Отелло Вобергутян! Жаманагакиц Тарберака! Баров, Мито, Баров! Као Марджус? Као Марджубат! Я Георг Кассе, Ормуци, Ормуц да хути... Чери Георг, кенеочу дастернет, а плюмеш мер баку. Это тахиня бинеш. Мек се някано цербе на каран. Хали шултанет. Томси гине, мия баси. Чем ги пиот? Не чинай, дуро. Նրա չնաշխարիկ աղջկան, Սվանետի թաղից դրուպկա գոգյան պաղցրեց պատերազմից հետո։ Այդ տանել մեր որ տարավ։ Նելին շովլովիս անախ։ Կիրակի որերը Նելին այցի էր գալիս ծնողներին։ Անետա տատին ու Գևորգ պապին ուրախացնում իրենց թորնիկով ու երեկոյան վերստին վերադառնում ամուսնուն։ Դե ավազակներ, հողերը շտարձնեք։ Սևերիլ կան, կերի ավետիք։ Սպիտակները դուր եստեղ, իսկ Սևերը հուլուկ կսարկես ու կկախես վզիցը։ Բայց մեկ մինչ անեմ, գիրե։ Դեցը դուր իմ գրպանում ղուշ կդարնա։ Դուր այստեղ։ Ես ինչքան շատ է, մի անանգես դանա, հորդ ռոջգի չատ չի։ Հայդա! Надзирала, аба аму хачи... Мария, сука, достань деньги из лифчика. Мария Павловна, достань деньги. Если Майрес, то кинь чек на харен, бать дала камин джем хайвану цюнэйн канум, керы геворки. Бан найнэ, вор ер трубка гогья на арэвангу меж нэ лиин. Ин занит баци уриш вочвок порчарев, канхэл кам, этапан дэль нэра. Իշտ է դրա համար աչկիստակը կապտուկ առաջացին ու երկում նված ծացուցի ճակացի ստացա մեր իշտվակում, բայց փոխարեն նարժանացա Գևորգ քերու, դե մորաքույրանետայի անսանման սիրուն, ստաղության նու ամակրանքին։ Ստելո, պիխադի։ Իագոն ասում է, որ կինս դեզ դեմոն անկապված է Կասյոյի հետ։ Վայ, վայ։ Չէ, ինչեր ես ասում շամբորդի մինչև պաս չբերեր, չեմ հավատա։ Ես սիմպատի է ուպիրու էլ ես ատ, իմա շի գամոյի խատե բոտը,
Համակրան քնարաչին հերթին արտահայտվում էր նրանով, որ քերի գևորքը միայն ինձ հետ էր շախմատ խաղում։ Ուրնիրի, թիկմիս խոլուլ ձերտներս մին դինար։ Մրցամարդն ամենօր ընթանում էր միակել ու նույն տեսքով։ Սպիտակներով միշտ ես էի խաղում, և միշտ խաղում էին գրազով, երկու շիշ սապերավի վրա իր զակուսկիով, հիմնականում կարմիր փոխք։ Սուրդես սարիս մերոմ կախպասվացուք է շարշան, առայն է։ Չիշտ ես էր, որ անցյալ տարի նվիրեցի էտան առակին։ Դեզդեմոնա, ռաուխ ավիգից։ Դեզդեմոնա, ուր է կեզ նվիրաց իմ թաշկինակը։ Ты чего придираешься? Откуда мне знать, где твой платок? Сава Танэм, небось, сам потерял. Или сунул куда-то, а теперь меня терзаешь. О, очень чутен, Евдокинес Кочфун. Ինձ փոխարինել ես տրոցկիստ Կասյոյով! Կամացախ մախ! Մի ռուպե։ Ստեստյուն ատելու։ Маман жерой ми. Ուկսովարի դրոյդան։ Շունան հիշերի ժամանակներից մարդու բարեկամն է։ Այդ չեմի մեզոբրի զաղլիկի։ Չիշտ է, իմ հարևանի շունը շուկա էլ է գնում։ Այդ չեմի զաղլիկի։ Դիրիտ խոմ ատգեպա։ Իսկ իմ շունը առավոտյան նախաճաշ է տալիս, հետո վազում է թարմ թերթ բերելու։ Էխլարո միտխրա։ Եթե ասես, որ հետո էլ բարձրաձայն թերք է կարդում, ես չգիտեմ ինչ կանեմ։ Գրմադը պատիվ ծեմ ուրեմ։ Մեսապատիվ տիկին անիկո, ձեր ունայնը միտ կապա բլանկան վերադարձել է դասախոսությունից։ Վերադարձել է, վերադարձել։ Մաշին, ձալենակ թխով Ասացեք, որ ձեր հարևան Բոտվինիկը խնդրում է ձեր անգնահատելի ժամանակի ոսկեֆոնդից մի քանի րոպե զոհաբերեք, պատվի արժանացնեք նվաստիս։ Այլեցու դուալկվի, հա, էտ ճորոմ վրաց հերենի փոխարեն, լավ չէ լինի, որ մի երկու բառել հայերեն սովորեիր, մարդ դառնայիր, ոչ ես կողմես, ոչ են կողմը։ Դու սարի այդ ճորբերան, նմանակդ կանչում է քեզ։ Պարով։ Այ ախլակի պարով։ Դավիդ Հում արդնում ենք։ Արա։ Չէ։ Վա։ Արա։ Չէ, չէ։ Մեզ ու բել է բոսը։ Ախալ խովը կա եք։ Մոտ մեզ դամիտ գետ, էխլանախան, սա ագեմ սա արիք է։ Հում արջի ուզում։
ואי. خانه گو گیر حالی این که گیر کارت آغاز می‌کنه کاله نیچو کار دن اگر کارت نیت بس یه ساخر چه می‌روم اون دا چای بهت که گریس از یه تگریل چی گیدم اسیگی اون اصلا تان گرا که دست کیت لام یه سگری کردم نه اینکه بخورن از تو کم خاتش کدنه استاکه کم بد نه هت کت کتاونس مات نه هت کسی نشود تونم یه گالانه ورچیم بده شو شم ورتی نمیوک نره تا خود ես կես հիշեցնում եմ, որ քաղաքական տեսությունից երկու ունես, ժողովրդական տեսության պլանավորումից երկու ունես, վիճակագրությունից երկու ունես, սովետական իրավունքից ու դիալեկտիկական մատերիալիզմից երկու ունես, հիշեցնում եմ դա։ Բայց փոխարեն դու ես սովորում, կուրսից կուրս դու ես փոխադրվում, ու ինձ էլ չես զարմացնում էլի։ Իսկ դու այդպիսի կրթություն որտեղ ես ստացել, գերության մեջ։ Ինչ գերություն դա։ Այն, որ նավթլուղի կայարանն անցել ու միջև Ռոստով կեցի ասելու փոխարեն ձերքերը ձեր պարզած Հայլ Հիտլերը էր գոչում։ Շեն արի խավի։ Գևորգ։ Գևորգ, մաստու մարդես ես լացիրայքի հետ գործ չունես, թե չէ կսիլ ես, իստասասական չեք ես։ Aha. Wow. Aha. Ay, as. Wow. Şahı. Kide eti şahı? Իսկական գողի քայլ արեցիր։ Արա է գսոն խուրը։ Հայի քայլ է։ Հայրենիքի դավաճանից ուրիշ քայլ ոչ էլ սպասում էի։ Ռաթավար վիճուսը։ Ինչու եմ հայրենիքի դավաճան այդ տղա։ Նրա համար որ հանձնվել ես Հիտլերին։ Մենակ ես, ուրիշների հետ դու գործ չունես։ Ուրիշների հետ գործ չունեմ, բայց ուրիշների հետ էի։ Պետք է դուրս գայիր և ասեիր, ընկեր Հիտլեր, ես այս լաչակավորներին չեմ հետևի։ Հետո, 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 պետք է ասեիր, նրանց հետ չեմ կարող լինել, իմ ծաղկուն վրա։ Ես քեզ հիշում եմ, երբ դեռ բոլորով իմ փոքր էիր, մի մատ երեխա, սկսած այդ օրվանից մայմուն ես, և առ այսօր ոչինչ չի փոխվել։ Հանից մի դարվին ու հնարաց էվոլությայի տեսությունը, թե կեզանից մարդ դուրս կգա, ես չես դո, ինչ էվոլությա, ինչ բա, պու։ Ուրեմն հայրենիքի դավաճան չես։ Հայրենիքի դավաճան կլինեի, եթե կանգնեի Հիտլերի կողքին ու Հուդայի նման ասեի, ընկեր Հիտլեր, ընկեր Ստալինը Գեցիմանյան այգում է թաքնվում։ Որտեղ։
Vay, xerç mi abjic? Voch el divizyai davachan es? Voch. Voch gumartaki? Voch. Voch vashti? Voch. Voch el dasaki? Vay, tu sharas? Es hito. Yete yerpeve voreve mekin davachanelem. Daim anetane. Enel miayn mian kamim amboshkyankum. Enel gortsugman jamana kutaisum. Enel ksantarekan mi matutsogu het. Barze. Opitsiat gasan. Ara. Voch. Ara. Parshe. Aneta. Aneta. Ho, ho. Ha, ha. Լսումեմ. Քանի դեռ մեղ չեմ գործել. Քանի դեռ փայտոջիլի նման չեմ ճխլել ես հարամզատին. Երկու լիտրանոցը բեր. Էլի պարձ է։ Տիտաղեք, տիտաղեք, իմ ժամանակն էլ կգա։ Մովարա, մովարա։ Անետաճան, անետաճան, հոգուտ մատաղ, մինչև սրասած ժամանակի գալը, երկու լիտրանոցը պատրաստի։ Երկու լիտրանոցը պատրաստես, թե հինգ լիտրանոցը մեկ է փող չունեմ։ Լսիր, ինչ է ուզում ես, սպանեմ ու վերես մարդ հաշվենք ես։ Մարդ չես, հայ չես, ասում չունեմ, փող չունեմ։ Ուտոք, քեզ նման տղա ունենայի, որ երեք անգամ կսպանեի։ Անետա, անետա ջան, իմ հաշվին 10 ռուբլի տուրես, օրա պակասին։ Բան ասացիր այն։ Ասում եմ իմ հաշվին։ Յամիտ խարի։ Հավազակնես։ Դուք խափում եք, հա, անետա Գյորգովյանուն։ Չեք ստանա։ Աֆերիստներ, երկուսը չկվեք աչքիցս, թե չէ, հինգ համարի փոխարեն, քաթախուս ռիխնենք խմացնեմ ձեզ։ Կարծում եք չգիտեմ, որ խոսներս մեկ է կարել ու ամեն կիրակի թալանում եք փողերս։ Քո հաշվին արդեն 120 ռուբլի փող եմ տվել ես օրապակասին։ Ինչ շար ես անում, այդ մի, չես ամաչում։ Բա ինչու գոնե մի անգամ նա չի հաղթում, որ դու գնաս գինի առնելու։ Անետա ջան, ախր ինչ տարբերություն։ Մեկ չի, ես որ պարտու եմ, ես որ գինի առնելու գնամ, փողնելի քեզի չեմ վերցնելու։ Ոյ, ոյ, ախ աստված, ինչու լեզուն չչորացավ են մարդու, որ ասաց թե սա հայ մարդ է, հաշվե նկատ, փողի ղադրը իմացող։ Այդ ինչ տեսակ հաղթանակ է, որ Հողը ես պիտի տամ, շիշը ես պիտի տամ, ճաշը ես պիտի պատրաստեմ, գինին ես պիտի մատուցեմ, իսկ ուտողն ու խմողը դուք պիտի լինեք։ Նավթի, Նավթի, կերասի, ապա Նավթի, Նավթի։ Գնա, քանի դեռ միտքը չի փոխել, փողը կլրացեք, գինի փողոցում եմ վաճառում, հացը 25 փետրվարի, գիտես չէ, որ օթելլո հացն եմ սիրում, եվ էժանը եվ համեղ, գինին համար 5 սապերարի, գնա մատաղ, գնա։ Հավերսից չամ ու ասխի չեմ ու միտքով։ Չեմ ու միտով։ Սիրելի միտա։ Չեմ շեղ սույտ։ Չեմ իսախ։ Մենք խմեցինք թանգագին անետայի և հարգարժան անիկոյի կենացը, խմեցինք նաև մեր ծնողների և հարազատների կենացը, հիմի խմենք Վրաստանի կենացը։ Ձեր Վրաստանը, սիրելի միտո, նման է ոսկե թամբ, անչափ գեղեցիկ ու ազնվացեղ նժույգի։ Մագրամ թենձ աստավուպ է դու։ Եվի դժբաղթություն ձեզ, միտո ջան։ Կապված է ոսկեմած դաշտում ու ենպիսի տեսարժան վայրում, որ ամեն անցնող դարձող ուզում է հեծնել,
სანძელიევ ზორავარი აღაკობუ კეცე გოჩელო ვარგელ. გაჩენის დღიდან ეგ. იცნე ეთმესე. მაგრამ პარკასცო ენქანე ანაპაკანუ ხელაცი. ვორ ამენ ტაკანკი თულჩი ტალის ვორ ეცნენ. მიაინ არჟანავორნერი. მაგრამ თუ ისქთეს რანკელ ჰანგარც კორცნენ ჩაპის გაცუმა. ემპეს კშაპრტი ვორ ბიძნერე კოტრბი. და დაანარცხებს დაბლა. Дудар ареха ес, мито джан. Шадбанчки дес. Беври ми нахвас. Миштер наман банерия шадем десел. Зармана ха шерки рецер врастана. Кито, кау марджу? Утох кеце. Gamos, Diagevur. Gamos. Somkhet is nairi... Keri Georg, hayastan in man yerkish, asharum chka. Do inch ki pe zay lakot. Get mi anka meghele es hayastan az. Gishte che meghele, bats kartatselem. Shateri tsem lesel. Keri sadgis, ech... Hen seku zesh mi atine, inch arje. Heto kartum es kich bane, vor markutyunner yerkrord kyankes ksele Araratits. Ես կնեմ լաչ չունել, կնած տեղեց բաց չունել, մերնեմ կամար ունքերում, ուրիշին սիրած չելնել, մերնեմ կամար ունքերում, Ուրիշին սիրած չեմ, ես գնում եմ լաց չունեմ, կնած տեղեց բաց չունեմ, մերնեմ կամարուն կերուտ, ուրիշին սիրած չեմ, Մոգլետ ուբատ լուք վեղանայք, մենակ մի թերություն ունեք, Ranak lebe. Ինչ թերություն դա? Ուարակա։ Ծով չունե, քերի Գևորգ, ծով։ Դա ցին որ ունենանք, ինչ ճիշտ է ճիշտ։ Բայց ոչինչ Սևան ունեք։ Ծով չէ, ինչ է։ Սևան ինձ վայբալա։ Իսկի պորտ չունի։ Դուք էլ մի պորտ կառուցեք, անունն էլ դրեք Սևան, Տոպոլ։ Դե մայմուն ծաղրացու, լեզու քեզ կաչի։ Seven Stopol. Seven Stopol. Thank you.
გმერთ შენ გადმოგხედე თუ სად მეხარ გადმოგხედე და გვისმინე გმერთ შენ გაუმწარე სიცოცხლე Mi ci sono scritto da me, ma se ne va già a fare. Mi ci sono scritto, ma si rimesso. Tu vai a dire una brucita in un aprile mese. In che vuol dire? Ci vuol fare la sua versione e io mi incartello. Georg. Georg, in che fate? In Ասկանում, ասկանում, ասկանում էլ չեմ դա։ Աստված։ ամենիշ լավ կլինի։ Ինչ որ պետք է ես արեցիս։ Շնորհակալ եմ, բար պետք է բա։ Ես եմ շնորհակալ։ Զու կարգատ։ Չարանք ստանակ։ Չէ։ Թորա մեն մոգտես դամ։ Եթե պետքի ժանք դաս, չնեղվես։ Գյորգյան։ Ամոդի, ամոդի չկարա։ Камоди. Чемодани. Хелеби. Кайяре. Кайяре.
չէի կասի, որտեղ է Լավրենտի Պավլովիչ Բերիայի հրապարակը։ Այն քուչա շախեն։ Մարդունի գաուխուի։ Դե գախո։ წაიყვანეს ის საცოდავი. ვაი, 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 ვაი. აი იმ დღეს ის ბატონიკო. ბატონო. მიტო შანტანე. სახში. დამნე გევორგ პარაბუმე. ესე კარელიე. ვერ ჩასცენოთ რა თომიროპიოვიჩნი. მიტო. მიტო. ჩადი ბიჭო რა. გნა ვორჩი. ինչ որ տարինակ է გევორգ. Ճაზიშია. ինչու ես այդպես կարծում. Ահա ადამიანურად. Նախ մարտավարի խոսեց. Հետո կարծես թե խեղճացած է։ Բարո, ձեր։ Բարո, Չերգեվ։ Բարի նայեմ դորսի։ Նստիր։ Դրես հետրեմ։ Այսօր սպիտակներով ես եմ խաղալու։ Կոնյակի վրա։ Մովեգեմ եմ։ Կհաղթեմ, թե կպարտվեմ, ես եմ առնում։ Դես ունդեր։ Մի լավ պիտի հարպեմ։ Համաձայն ես։ Համաձայն եմ։ Հատը դիա գեղոր։ Հաշրի պետեջոր։ Հա, ոնց է, կնությունները թանձնում ես։ Պակասնում են, դեր չի սկսվել։ Այնու ամենայնիվ, ինչ ես կարծում։ Իմ նշանաբանը հո գիտես, Քերի գեղոր։ Բավարարի եւ առողջություն։ Ճիշտ է դա։ Քայլերն ինչու՞ չես արցանագրում, Քերեգևը, գրել կարդալը ոչ ես մոռացել։ Կամ էդ ինչու՞ որոշեցիր կոնյակով հարբել, սապերավին վատ է հարբեցնում։ Ազրի արա։ Միտք չունի, որդի, միտք չունի։ Կոնյակով եմ ուզում հարբել, որովհետև կոնյակը սատանի մոգոնաց է։ Միշտեր գինին աստվածային է։ Այդ մեկը ճիշտ է։ Ինու կոնյակի միջև այնքան տարբերություն կա, որքան երկնքի ու երկրի միջև։ Երկրորդ անգամ նման համեմատություն չանես, որդի։ Երկնքի ու երկրի միջև ոչ տարբերություն կա, ոչ տարածություն, ինչպես որ չկա օրինակ մարմնի ու հագուստի միջև։ Երկինքը երկրի հագուստն է։ Այդ հագուստը դիեզերքն է։ Դեպամից ախում թալը։ Երկրակունդը գլխով հո երկնկում է կամ դիեզերքում։ Իսկ դիեզերքը աստված է։ Հվերց գիրա։ Աստված նինչ է։ Իսկ մարադիուլի։ Հավերժություն է։ Ոս ներառնում է ամենի։ Ես ամենիչն էլ են է, ինչ ինքնին զարկացած է։ Բարձ է։ Վերապերի վերապերի։ Ոչ ինչ բաղ շեքերը գևորգ։ Ախլավ է։ Այ հիմա կհասկանաս։ Հում է սիրա։ Դամի բրոնի զա։ Ետ դու քեր գևորգ։ Լավ վերցրու։ Այսօր վացկի օր է։ Չիչինածը շենմոգիկ դա եք թավի։ Radgin doda egzagesi metavi kanate qelabneli khuchedi tamikarge cheni gogos tuchedi kanate qelabneli khuchedi tamikarge sagosneli tuchedi mogetana havanetsir astunumones yerkum kherigeburg Այս ժամանակ ուր էիր հերօրնած։ Էգրամի քան։ Ոլի լավ բան է սիրայ որդի։ Աստծո նման ես երկու։ Ո՞վ է լսել որ Աստված երկի։ Երանի մարդ իմանա թե իսկապես Աստված երկում է։ Ինչի կամու համար պիտի երկի երբ ամբողջ աշխարհը հենց իրեն է փառաբանում ու երկում։ Եթե Աստված երկում է հավանաբար դիես երկի համար է երկում։ Ո՞գո։ Ո՞գո։ Շատ բաց։ Եթե դիեզերքը աստծու ստեղծածն է, այսինքն եթե դիեզերքը աստծու զավակն է, ուրեմն պետք է երկի։
Այլապես, ով է տեսել առանց օրորասելու երեխա մեծացնել? Ախլա ռաուք։ Իմ ինչ անեմ, Միտո ջան, ես հիմար թակուրում վերցնեմ, թե նորից ետ տան, ու? Չի է գևորկ։ Չեր է գևորկ, ասու սիրուն, ասա տեսնեմ, այսօր եկեղեցում է սեղել, թե աշխատավայրում։ Ինչու ես արցնում։ Ձալի ամր ձենի Այսօր նորից կանչեցի Միտո։ Ուր։ Այնտեղ էլի, գերուջան հաշվով։ Լավ է, չվերջացավ։ Ներևում է չի վերջացել։ Այն սրավ։ Այդ ինչ է ուզում է շուն շամբորդին։ Երկում մեղք է բարդում ինձ վրա։ Ավելի ճիշտ երեկը։ Առաջին, ինչպես ես կերի ինգել։ Երկրորդ, ինչու ինքնասպան չես եղել, երրորդ երգչախմբում ինչու ես երգել։ Ոմել անսանց չի։ Ինչ երգչախմբ։ Ո ես գիտեմ։ Կարանքից վերադառնալիս ես ու մի ռուս ջահել տղա, Կոստյա Սուվորով էր անունը, հոգնած հալից ընկած տղերքին ոգևորում էինք։ Նա բալալայկա էր նվակում, ես էլ երկում էի տաշիտուշի, տաշիտուշի մադամ պապուկայ, տաշիտուշի, տաշիտուշի ադին ռուբլ դայի։ Սա ռուսների համար, ռացիների համար, այն որ քիչ առաջ երկեցի։ Ռումինացիների համար չես երկել։ Չէ Միտո, Աստված, երկինք, երկիր, գերմանացիների համար բերան չեմ բացել, ընդհակառակը նրանք են մեզ համար սուլիկո երկում, մի ես անհավատը կպել է, թե գերմանացիների համար ես երկել։ Արցնում է ինչպես ես կերի ինգել, ախր որ իմանամ չեմ ասի։ Մի գիչ սերժանտ, նավտլուղի կայրանում մեզ ապրանկատար վագոն խծկեց ու դրսի դուրը կողպեց, երեկո հետո գերմանացիները բացեցին, դե արի ու բացատրի, թե ոնց ես կերի ինգել։ Հետո էլ ինչու ինքնասպան չեղար, ոնախ զենք չունեի, երկրորդ եթե նույնիսկ ունենայի, այդքան հեշտ բան է ինքնասպանությունը։ Հարցնում եմ, այ որդի, քանի տարեկան ես։ Իմ ես հարցնում։ Կմնիչին։ Շագորի։ Ազգանունն ինչ է։ Հիմա կասեմ, անունն ու ազգանունը միասին են հնչում։ Ալեքսի Մեսխիշվիլի։ Չէ։ Գոգի Սվանիձե։ Չէ, հիշեցի, գիգի բերիա։ Հասնում եմ, այդքան որ վրազով ու խիստ ես, քանի տարեկան ես, հոգործը չէ ասում է։ Եվ իմացիր, եթե երեկ օրվա ընթացքում իմ երեկ հարցերին սպառիչ պատասխան չտվեցիր, ինձնի չնեղանաս։ Կնաշեն, ինձ քանի անգամ պատմել ես, նույն էլ նրան պատմիր։ Ոնց պատմեմ, այ բալա, երբ նայիմ ու տեսնում է, որ ճակատին խոշոր տարերով գրված է վխոդը նետ։ Մեկ էլ որ կանչի ինձ հետ կտանես, մի ժպտա ես լուրջ եմ ասում, եթե մի անգամ էլ կանչի անպայման ինձ հետ կտանես։ Բարի որդի, կտանեմ, մի հետ է ձին ու թագուրի իրենց տեղը դիր, երկու ստերկո ֆիգուրներն է, ոնց ես խպում։ Դա արդեն ես գիտեմ ոնց եմ խպում։ Տեսար պարտում ես խառնեցիր, չէ։ Խաղա, քիտդ մի կախի, դեռ երեք օր ժամանակ ունենք, ու տեսնում ես քայլը գրի արա։ Խաղա, ինչ ես պլշել։ Հատո համալսարանի պարկ ու պարձանք։ Հալա մի պատ մի տեսնեմ, թե ոնց եղել, որ հարցրել են Մարքսի կապիտալ ով է վրացրել են, թարգմանել ասել ես Էնգելսը, ոնց եղել։ Ինչ եղավ, քերը գերորդ։ Միտո։ Միտո, որդի, ոնց որ ամեն ինչ վերջացավ։ Աստված, ինչ համար։
Kergeburg! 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 میتوشن اینچپس سیروم که دستی اینچکان ورسه برل کس همار آری آهیم سوات آخ کار آم توشاکو پست وات آری شخمات خاقا او شخ بر چسی ایم اسی بره چکاکو گیورد کریم گلوخت برسرات رو گیورد ویرکاسو حت رو پیز خیخچه از کنواسی پوک بستگی تجارت یه سوگی تیمور بازارو مامن نکه یه رکو بلیار جی اصا بورتی گیورد کروت اصا میاما چی گیورد آگه آگه نشیه سکمه این چه بطه هل؟ این چه بطه هل؟ سادمی دیخواه ورده دکنم Ես ժողովրդի չմաչեի կասեի ուր են կնում, աննասուն, հերսենիք են կնում, իսկ ույն պակեք շուտ, ինչ, հենց իմա դրեք ապարիչը, պակեք, իսերաստո, պակեք, հանկարծ աչկը կարոտ չմնա մեր լավ կյանքին, է ինչ հրած, ես որվա որատ կեզ, իսկ վաղա, չեմի խելիտ Վաղը ես անձամբ կեզ կարշ կտամ գնդապետ չելիձեի մոց և պագոններըդ, լեզուտ ու ականչներըդ միասին կպոգեմ։ Սո դախանց մոյթյա դետրա։ Միկի սպասեք հանչում եմ։ Ավրդան դիտու շեիս լվոտիս։ Հինը խարցխոն է ուրիս։ Իսկ դրով ես։ Շվիլի խար։ Հան։ Չէ։ Դի շվիլի խար։ Կրոչ որդին։ Մա շվինը խար։ Եղպոր որդին։ Ուծ է ուրջոն։ Չէ, չէ, պարզապես մտերիմ է, պարտապանը։ Եգեց իրավալի։ Ինչ պարտք ունես, որ։ Ընդանիքը չէ, որ գնաց։ Չենակ դարջ։ Իդի վալի դամվ չէ գադա ուղթել է։ Պարտք ու տալիք ունում։ Բոլորովին վերջեր ես երկու շիշ կոնյակ պարտվեցի, չէ ասրի ագնել, շախմատ խաղալից ձերքերից վրա մերանշ, ուզում եմ գոնե հիմա վերադարձնել։ Անում ետ ինչ է։ Հիմա արդաշ է, սրանը թե դո։ Աստված սիրեք, ոգնեք տամին պարտքը։ Ր
როგორ არ მოგეხმარებით, მაგრამ გოქნენք ինչ կա որ, բայց երկու շիշը շատ է, կարպենք, մեկը խմենք, մյուսը թափենք երեսմանին։ Բայց կհասնի որ։ Իու արու։ Ռոգոր արու։ Իրաք է կհասնի։ Այդ այդ բոտլի։ Հալա մի դեսը տուր։ Հայերք է միցվալ է։ Հանգուչալի անուն ինչ է։ Քերի գևորկ։ Ձիա գևորկ։ Մերցմա սուլիկից խոնոս։ Քերի գևորկ։ Թող աստված հոգիտ լուսավորի։ Թող ես կոնյակը անուշ լինի քեզ։ Ընդունիր միտոյի պարտքը։ Կամամարդի։ Հեյ, խելա ամարդի։ Դես ինչքան շուտ հասավ։ Եխլա չենց դավլի։ Կամենք։ Սեղանգիտ խարիտ մակացին։ Քիչ առաջ ասացի, թե այս մարդուն այնքան բարդքը տալիք ունեն, որ իմ ամբողջ կյանքում ինչ էլ անեմ, չեմ կարող հատուցի։ Չկարծեք, թե փող։ Բան շրագը մարդեք շուլու։ Բա էլ ինչ։ Ադա, սիկարուլի մարդեք։ Սեշ։ Սիկարուլ։ Սեշ։ Ակի ուղթի գիտեղաց շեն վաղ։ Դու արդեն պարտքը տվեցիր։ Նետալ վինն է մեծ է գրել բատանիշում։ Երանի թե մեկն էլ ինձ այդպես պարտահատույց լինի։ Քերը Գևորգի կենաց։ Կամաց խոնոս։ Թող աստված հոգին լուսավորի։ Արտաշ, աննը տո արտաքին էտ հուշում են, որ հա ես, հայերին գիտես։ Մարի սոմեխ։ Հել ինչ հայ, որ հայերին չի մանա, նույնիսկ հետոն էլ գիտի։ Աշիմ, թուծ մախար։ Դե որ այդպես է ասա խնդրում, ասուն հայերին ինչ են ասուն։ Կոմսում ոլա վիրիստավ։ Դո, կոմսում ոլ, վրացերին հայհոյում եք ասուն հերիք չի։ Հիմա էլ ուզում եք հայերին սկսել։ Չէ, այ մարդ, ինձ թվաց, թե քերի Գևորգը մեռնելուց առաջ ինչ-որ բան ասաց Աստծուն։ Խմերցուդ խարաղաց։ Հավ, Հավ, ինչ, ինչ ասաց։ Աստված, ինչու համար։ Մարդլ է գրետ, կա։ Այդպես էլ ասաց։ Ասեք, ինչ է նշանակում։ Խմերթո, ռիսի գուլիսատիս։ Աստված, ինչի համար։ Խմերթո, աստված։ Խմերթո, ռիսի գուլիսատիս։ Ինչի համար։ Ինչի՞